Ես ոչ մեկից ոչ խնդրելիք ունեմ, ոչ պահանջելիք ունեմ, ոչ էլ ոչինչ։ Նույնիսկ հիմա որոշում կայացնեք, հետ գնամ ԱԱԾ, մի քիչ էլ ավելի տեղ, ուզում եք, բան, Խոր Վիրապ, Գուբ, խնդիր չկա, ինձ ոչ մի բան չի պատահելու, հավատացեք, չի պատահելու։ Մեղադրողներն էլ ինչեր են խոսում, հանցագործություն, կրկնել, չկրկնել, իրենք էլ գիտեն, էլի եմ ասել։ Բոլորս էլ գիտենք, ով ինչ դերակատարություն ունի, սցենարը պարզ է, մենք էլ տեսնում ենք, զգում ենք, ապրում ենք, ցավոք սրտի տեղի է ունենում մեր երկրում, մեր կյանքում, մեր իրականության մեջ։ Այսքանն է խնդիրը։ Իսկ ես ինչ եմ ուզում ասել, մենք, այո, հակաահաբեկիչներ ենք, հակաահաբեկչական գործողություններ իրականացնում ենք։ Եվ իր մեկը ահաբեկիչը ի վերջո ստանա իր արդար պատիժը, ինչ հանգամանքներով դա կլինի, վստահաբար իրավական ճանապարհով, օրինական ճանապարհով։ Իսկ խոսքս ուզում եմ ավարտել ասելով. ազատություն Միքայել Սրբազանին, ազատություն բոլոր քաղկալանավորներին, ազատություն յուրաքանչյուրին,